թվում է, որ պարզ է, հա, վիդեոն ստեղծված է ԱԲ-ով, բայց երբ նայում ենք մեկնաբանությունները, երբ նայում ենք դրանց դիտումների եւ տարածումների թիվը, ակնհայտ է դառնում, որ եթե անգամ մարդիկ գիտեն, որ դա ստեղծված է ԱԲ-ով, միևնույնն է հավատում են, միևնույնն է տարածում են կամ գուցե կարծում են իրենց մտքերին, իրենց գաղափարներին շատ մոտ են եւ անգամ եթե ԱԲ է, ոչինչ, բայց լավ է, ճիշտ է, իրենց կարծիքն է արտահայտում եւ կարելի է եւ արժանի է դիտման ու տարածման։ Միշտ կասկածել այն ապատեղեկատվությանը, որը իրեն շատ խոցում է, իրեն հուզում է, թե դրականապես, թե բացասականապես, որովհետեւ երկու դեպքում էլ գործ ունենք մարդու հույզերի հետ։ Իսկ ապատեղեկատվությունը առաջին հերթին ազդում է հենց հույզերի վրա, որպեսզի մարդը չկարողանա այլևս հավասարակշռված որոշումներ կայացնել։ Չհավատալ, կասկածել, չտարածել, միայն մեդիայով այս հարցը չի լուծվի եւ միայն պետությունով այս հարցը չի լուծվի։ Այստեղ փոխհամագործակցություն է պետք, որը շատ դեպքերում կարծում եմ այս պահին գոնե չունենք։